Come on, come up here. Mairikis, Bolorismes Dukas Mairin, Bolorismes Chiknar Angin, Bolorismes Vurpes Mihuish, Bolorismes Hekiakamush, Boloris Dukyan Kestre, Boloris et Sirtet Mashe, Boloris Misht Artun Pahar, Boloris Mut Chiknar Ea, Boloris Shud Do Artnace, Mer Hoxere Neset Kise, Meznis Takun Dar Nartasre, Ավախ երբես չենք հասկացել։ Դու այս կյանքում որպես մի հույր, դու գտության պայծառախյուր, դու զորություն, դու բարություն, դու Աստծո իսկ երիտասարդություն։ Առաջին անգամ տպագրել հայրենիքում 2024 Բոլորից մեջ Դուքաս Մայրի, բոլորից մեջ Չեռնահան, Բոլորիս մեջ որպես մի ուշ, բոլորիս մեջ հեքիաթանուշ, բոլորիս դու կյանք ես տվել, բոլորիս հետ սիրտդ մաշել, բոլորիս մեջ արթուն պահար, բոլորիս մեջ չեքնահել, Բոլորիս շուտ դու արթնացել, մեր հոգսերը մեզ հետիսել, մեզ նիստական դարն արտասել, ավախ և ես չենք հասկացել, դու այս կյանքում որպես մի ուշ, դու գտության պայծառայով, դու զորություն, դու բարություն, դու Աստծո իսկ երկրություն։ Thank you very much. Спасибо.